Մե վար ջեմոբորցված եմ ծխետի սաստավոլո ծենտրիս դամպուծնեպելի, չոյան ես օրգանիզացի որիատաս ոտտավորի ծլիս սեկտեմբերշի դավոպուծին է տա մասմերը վախործել է ծակմիանովաս կալակ ծխետաշի։ Համամ դինարը եկի դարով կալակ ծխետաշի առապորմալ ուրգանատլեպիս ակտեղովիս նակլեղովրբագով Չյանի ծենտրի, չյանի սիրծեզ ուստատ համասեմ սախուրեպա դա մոզարդեպշի առապորմալ ուրգանատելեպի սակտովեպ սոխործիելև տախարգազդուլի սակմիանովի սկզիտ։ Ախարգազդեպի սխելշեցխովիս միզնիտ ծխետիսաս ծավլո ծենտրմա Համդերի մեզ խադասխոմ իմարդուլեպա ծամոյիցխով, մաչավորիս արիս ախարգազդեպիս գանույթարեպիս պրոգրամար, ումելից ախարգազդեպշի խադասխով ունարչովիս գանույթարեպա սեմսախուրեպա։ Հաղս մոծողուլի տրեներևի ռոմլևից արյան թավիսի դարգի սպեծիալիստեպի դա սա ինտերեսով ինպորմացի ես ուզիարեպ են մոզարդեպս։ Հաղգազդեպիս գանույթարևիս պրոգրամաշի չարտո նեպիս միրպ սուրուել շեուծլիա։ Չոյն արգով սարանայրի գանսխովուլի կրիտերիումի գարդա զղրուլի ասակիսա, ռոմելիս թոտխմետից լիս ասակիդան իծվեպա։ Մոզարդեպ շեսած լվլով բաղգթում չայատոն ակտիովեպշի գաղթնեն ախարգազդեպիս գանութարևիս պրոգրամիս մոնացիլ է գանախործելուն սխադասխով ակտիովեպի շեղթունե սաինտերեսու ադամիանեպս տա ուբրալոտ գահատարոն թավիսուպալի դրով նակոպիերադա սաինտերեսուտ։ Ամ ետապզեմ ծխետիս աստավոլոտ ծենտրիս ախարգազդեպիս գանույթարևիս պրոգրամիս պարգլեպշի չարդուլի արիս տխութմետանդե մոզարդի թոտխմետի ծլիդան։ Չոյն առամատո օրգանիզացիի ծառայմատ գենլեպի առամետ մարդի մեգոբրեպից ուարդ, մատ չէ ուզլի ատղ երգ է սավորոն սակութար պրոբլեմեպս է, դա երթատ վիմ ջելոտ ան պրոբլեմեպիս գադաճրիս գզեպս է։ Չոյ խողոտվիս վուղսնիտ մոզարդեպս ռոմ Սազուգադովաշի տամկույ դրեպուլ իսետ տերմինևի ռոգորիցարիս հոմ մագալիթատ ախագազդովա արվարգա, ախագազդովա ծուդի, ախալի թավովա, առարիս իսետի ռոգորդ չույն գույնդոդա, ես առարիս ծորի, դա ես արիս ուբրոլութ Ախարգազդեպիս գանույթարևիս պրոգրամիս գարդամ սխետիսաս ծավլո ծենտրի ակտիվուրադ մուշավովս ադգիլովրույու կալևիս գածլի երեպասը։ Ամ իզնիտ ադգիլովրույու կալբատոնևս թավազովտ պսիքոլոգիս տրենինգևս Ակ շեսածելելով բաղգս խոյելա մոզարս, թավիսի ինտերեսևի գամուաչինոս, թավիսի սուստեպս է իսավուբրոս, թավիսի գամոտտի լեպա դա ծովնը գավուզիարոս թանատոլևս է, ես իրծեն խել սուծղովս թանատոլևշի ինքորմացիիս գազիարեպասադա, �